Moscova-i gălhavor togarcum naharenov, Iesanjala Saroyan, în barierico. Artin Jurortorna, inci vrea să nu-mi gărănțfume, coronada pcherii nor ha ca record. Anțați orvantați cum covitas din nou, varacver, utazarietar, xanut martiev, maacel, carasnereca. Varacmanor va dira cantuțanișe, motocereta, sniciors tocosin. Masnaget ne-a naracica, magangalum, în depcherii elaveni meți aci. Saca in cartumen vor hospitalați mansuțanișe, cătrucci, avalana. Drapaceara omicroni, hai metabarte te aventațcne. Saca in vor pe scoțării, hamberen, șalna comunal, meța hasagne, nu ce pat vastvați anzing. Brișnere hold rumen, ca ca Sneri patvastel patvastanyuti 3 degapajinerov yev grel dimak. Օրեցուր ավելանում է Ցիշվիլի անվան մանկական կլինիկա դիմող անձանց թիվը։ Երեխաների հիմնական ախտանշաններն են բարձր ջերմություն, սրտխառնոց եւ ընդհանուր թուլություն, ինչպես նաեւ փոքրիկ պացիենտների մոտ նկատվում են գլխի ու կոկորդի ցավեր։ Մասնագետները ծնողներին հորդորում են նման ախտանշանների դեպքում նախտիմել ընտանեկան բժշկին, ապա անհրաժեշտության դեպքում կլինիկային, որպեսզի հիվանդանոցային ոլորտը չծանրաբեռնվի։ Ըստ մանկաբույժների, վարակված երեխաների մեծ մասը հոսպիտալացման կարիք չունի։ Վրաստանի բռնազավթված տարածքներից ներգաղթածների աշխատանքի առողջապահության և սոցիալական հարցերով նախարար Զուրա Փազարաշվիլու որոշմամբ կընդլայնվեն COVID-19-ի հեռավար կառավարման ծառայությունները։ Որոշմամբ հեռավար կառավարմամբ զբաղվող առաջնային բուժօգնության հաստատությունների թիվը 60-ից կհասնի 100-ի։ Մինչ ծրագրին միանալը թեժ գծի և կենտրոնական առցանց կլինիկայի աշխատակիցները փուլ առ փուլ կանցնեն հատուկ դասընթացներ, որից հետո ամբողջությամբ կներգրավեն COVID-19-ի հեռավար ծառայության կառավարման գործընթացում։ Ռուսին վորականները վերջին երկու օրերի ընթացքում կրկին հայտնվել են Կիրբալ գյուղի մոտակայքում։ Տեղացիների փոխանցումը շփման գծի մոտ, որտեղ տեղակայված է այսպես կոչված սահմանի եզրագիծը, ծառերը շրջափակել են սպիտակ ժապավեններով։ Կիրբալցիները ենթադրում են, որ դա նախապայման է շփման գծն ամբրապնդելու համար։ Պետական անվտանգության ծառայությունը չի հաստատում բուդդերիզացիայի գործընթացը։ Տբիլիսիի քաղաքային դատարանում ընթանում է առանձնապես խոշոր չափերի փողերի լվացման մեղադրանքով ձերբակալված 5 անձանց խափանման միջոցի ընտրման գործընթացը։ Դատախազությունը պահանջում է ձերբակալվածներին թողել կալանքի տակ իսկ պաշտպանական կողմը սահմանել գրավ։ Ըստ փաստաբանների ձերբակալվածներն իրենց մեղավոր չեն ճանաչում, նրանց պարզաբանմամբ գործում ապացույցներ չկան։ Հիշեցնենք, որ առանձնապես խոշոր չափերի փողերի լվացման մեղադրանքով 17 անձանց նկատմամբ հարուցվել է քրեական գործ, նրանցից 5-ը ֆիզիկական, իսկ 12-ը իրավաբանական անձինք են։ Այս պայմանությամբ միայն 1 անձին են հրակ կարգով մեղադրանք առաջադրել։ Հանրային պաշտպանը օմբուդսմենի գրասենյակին կից գործող բժշկական խմբի ներկայացուցիչների հետ զեկույց է ներկայացրել նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլու առողջական վիճակի վերաբերյալ։ Նինո Լոմջարյան հայտարարել է, որ հոգեբանական և ֆիզիկական վերականգնման անհրաժեշտության վերաբերյալ իրենց կողմից նոյեմբեր ամսին տրված հանձնարարականները դեռևս հաշվի չեն առնվել։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը Ուկրաինայի և Ռուսաստանի նախագահներին հրավիրել է Թուրքիա քննարկելու խնդրահարույց հարցերը։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի նախագահի մամուլի խոսնակ Իբրահիմ Քալոնը։ Թուրքիայի նախագահի խոսնակը նշել է, որ Անկարան պատրաստ է հարթակ տրամադրել Վոլոդիմիր Զելենսկու և Վլադիմիր Պուտինի միջև բանակցությունների համար։ Ըստ Իբրահիմ Քալոնի, Թուրքիայի նախագահն Ուկրաինայի ժամանի առաջիկա շաբաթներին և զուգընթաց թուրքական իշխանությունները սերտ կապի մեջ գնեն Ռուսաստանի կառավարության հետ խուսափելու ցանկացած ռազմական գործողությունից, որը կարող է լուրջ հետևանքներ ունենալ։ Ուկրաինայում է գտնվում ԱՄՆ-պետ քարտուղար Էնթոնի Բլինկենը։ Արդեն կայացել է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու և ԱՄՆ-պետ քարտուղար Էնթոնի Բլինկենի հանդիպումը։ ԱՄՆ-ի օգնությունը ցույց է տալիս աջակցությունն Ուկրաինային ՆԱՏՕ-ին ընդհանակցելու ռազմավարական ծրագրերին։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին ԱՄՆ-պետ քարտուղարի հետ հանդիպման ժամանակ։ Զելենսկու խոսքով ԱՄՆ-ի ռազմական օգնությունն Ուկրաինային հզորացնում է ուկրաինական բանակի հնարավորությունները։ Իր հերթին ԱՄՆ-պետ քարտուղարն էլ հայտարարել է, որ առաջնահերթությունը ներկայացնում դիվանագիտական ուներով հակամարտությունը լուծել է, սակայն եթե վերսկսվի ագրեսիան, ապա դա լուրջ հետևանքներ կունենա Մոսկվայի համար։ Տեղեկացնենք, որ նախատեսված է նաև ԱՄՆ-պետ քարտուղար Էնթոնի Բլինկենի և արտաքին գործերի նախարար Դիմիտրի Կուլեբայի հանդիպումը։ Ուղափարի գեղեցին այսօր նշում է աստվածահայտնության տոնը, ինչի արդիվ տոնական պատարակ է մատուցվել բոլոր գործող տաճարներում։ Կատարվել է նաև ջրող ներքի կարգ։ Սուրբ Երրորդություն տաճարում կատարակը մատուցել է համայն Վրաստանի կաթողիկոս պատրիարք Իլիա III-ը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվին ևս ներկա է գտնվել Սուրբ Երրորդության տաճարում, որտեղ հայտարարել է, որ հորդանանի թագավոր Աբդալլահ II-ի և արքայազն Ղազիի որոշմամբ հորդանան գետի մոտակայքում Վրաստանի 4000 քառակուսի մետր հողատարածք է տրամադրվել։ Պատրիարքի օգնությամբ օրհնությամբ նշված վայրում կկառուցվի վրացական մշակութային կենտրոն։ Սրա հետ մեկտեղ Իրակլի Ղարիբաշվին շնորհավորել է բնակչությանը, աստվածահայտնության տոնի արդիվ և ընդգծել, որ 300 տարի
անց Վրաստանը վերադառնում է սուրբ երկիր։ Եվ այս թարգման վերջում նախատեսված միջոցառման պատճառով այսօր հունվարի 19-ի ժամը 23:00-ից մինչև հունվարի 20-ի ժամը 13:00-ում կսահմանափակվի Եվրոպայի հրապարակի երթևեկությունը։ Այս մասին տեղեկությունը հաղորդում է Թբիլիսիի քաղաքապետարանը։ Գերատեսչության փոխանցումը տրանսպորտային միջոցների երթևեկությունը կսահմանափակվի Վախթանգ Գորգասալի հրապարակից դեպի Մետեխի կամուրջ և Մետեխի կամուրջից դեպի Եվրոպայի հրապարակ։ Բացի այդ, երթևեկությունը կսահմանափակվի Քրիձախ ափի թունելից դեպի Մետեխի կամուրջ ընդանող ճանապարհը։ Այս ընթացքում Գորգասալի հրապարակից դեպի Կոտե Աբխազի փողոցը տեղաշարժն ազատ կլինի, իսկ Քրիձախ ափի թունելից հնարավորություն կտրվի տեղաշարժվել Խլվինիս աղմարթի ուղությամբ։ Այսօրվա գլխավոր թողարկումն այսպիսին էր, շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ, կհանդիպենք վաղը։